Ես խոսալու եմ մեր ծրագրի մի հատ կարևոր կետերից մեկի մասին, որի կարևորությունը շատ հաճախ թերագնահատվում է, որը Հայ ազգային կոնգրեսը այն քիչ կուսակցությունից է, որ այդ թեմայի կարևորությունը հասկանում է ու մենք դրա հետ կապված շատ լուրջ ծրագիր ենք առաջ քաշել, այդ բնապահպանության խնդիրն է, որը մանավանդ այսօրվա Հայաստանում, որը մանավանդ այսօրվա Հայաստանում շատ մեծ պրոբլեմ է։ Ինչպես մեր այսօրվա իշխանություններն են պատերազմ սկսել մեր մշակույթի, պատմության, արժեքների դեմ, նույն ձև Երևան քաղաքի քաղաքային իշխանությունները պատերազմ են սկսել բնության եւ ամենակարևորը մեր Երևանի բնակիչների առողջության դեմ։ Օրինակ, բոլորս էլ շատ լավ տեղյակ ենք, թե Երևան քաղաքում ինչ կատաստրոֆիկ վիճակում է օդի աղտոտվածությունը, որով տարածաշրջանում Երևանը դառնում է վատագույն ցուցանիշ ունեցող քաղաքներից մեկը։ Ինչպես նաև մեր քաղաքային իշխանությունները ամբողջ օրը քաղաքում փնտրում են ինչ-որ կանաչ տեղ, որ արագ ոչնչացնեն այդ կանաչ տեղը, բոլոր որտեղ ինչ-որ ծառ են տենում, պետք է ծառը անպայման ոչնչացվի, որպեսզի հետո այդ տարածքում նոր շինթույլտվություն տրվի եւ նոր շենքեր կառուցվին, իսկ այդ շենքերի կառուցման ապա անվտանգությունը առողջապահական տեսանկյունից, բնապահպանական տեսանկյունից ոչ մի ձև չի վերահսկվում, ու դա ամենամեծ պրոբլեմներից մեկն է ու շատ ես որպես մարդ, ով արդեն մոտ 5 տարի անձամբ զբաղվում եմ բնապահպանական գործունեությամբ, ես այս ծրագրով, մեր բնապահպանական ծրագրով անձամբ շատ ակտիվ զբաղվելու եմ ու այս ծրագիրը պետք է անպայման իրագործվի, անկախ նրանից մենք հասնելու ենք հաջողության թե չէ, մենք այսինքն մենք լինելու ենք կառավարություն թե չէ, մենք այս ծրագիրը ես անձամբ առաջ եմ տանելու մինչև վերջ։ Ուրեմն հիմա շատ կարճ, այ իհարկե, չեմ ասում մենակ, չեմ ասում մենակով, հա։ Տենց շատ կարճ ներկայացնեմ ինչ ծրագրեր ենք մենք առաջարկում բնապահպանության հետ կապված։ Ուրեմն ցանկացած պատասխանատու քաղաքական ուժ պարտավոր է գնահատել պետական ռեսուրսների օգտագործման արդյունավետությունը երկարաժամկետ կտրվածքով։ Հայաստանի ներկայիս տնտեսական կախվածությունը հանքահումքային արտահանումից ոչ թե առավելություն է, այլ կառուցվածքային խոցելիություն։ Մեր ծրագիրը նպատակաուղղված է այս կախվածության նվազեցման և պետության կապիտալի, հողի, ջրի և մարդկային ռեսուրսների պահպանմանը։ Եվ մեր ծրագրում մենք առաջնորդվում ենք տնտեսական հստակ առաջնահերթություններով։ Նախ, հանքարդյունաբերության զարգացման սահմանափակում, այսինքն նոր մետաղական հանքերի բացման հետ կապված սահմանափակումներ, որպեսզի մենք շարունակենք գործել միայն եղած հանքերով եւ չփորձենք նորից բացել հանքեր, որովհետեւ մեր համար, մեր ժողովրդի, մեր քաղաքացիների առողջությունը շատ ավելի կարևոր է, քան այդ հանքարդյունաբերական ռեսուրսները, որոնց ինչքան շատ էլ մենք շահագործենք հանքեր, նրանցից ստացած հարկային մուտքերը չեն ծածկում այն ծախսերը, որոնք մենք պետք է անենք ռեկուլտիվացիայի եւ առողջապահական համակարգի վրա։ Մենք նաև գալիս ենք փոխելու խաղի կանոնները, խստացնելով այդ կանոնները։ Գործող հանքարդյունաբերողների համար կիրառվելու են միջազգային էկոլոգիական ստանդարտներ, եւ սա ոչ թե պատժիչ միջոց է, այլ շուկայական հավասար պայմաններ ապահովելու մեթոդ, որտեղ տնտեսվարողը չի կարող գեներացնել իր շահույթը շրջակա միջավայրի եւ բնության հաշվին։ Ռեսուրսների դիվերսիֆիկացիա։ Պետական աջակցության վեկտորը պետք է տեղափոխվի դեպի բարձր ավելացված արժեք ստեղծող ճյուղեր, այսինքն էկոգյուղատնտեսություն եւ էկոտուրիզմ, որոնք չեն սպառում պետության հիմնական ակտիվները։ Գործնական մակարդակում մենք կենտրոնանում ենք մի քանի ենթակառուցվածքների որակի վրա։ Առաջինը սանիտարական անվտանգություն։ Երևանի մերձակայքում գործող աղտոտող հանքերի կոնսերվացումը բնակչության վերարտադրողականության եւ աշխատունակության պահպանման կարևոր հարց է։ Թափոնների կառավարումը։ Աղբավայրերը մենք պետք է աշխատենք փոխարինել վերամշակման գործարաններով, որը դիտարկվում է որպես երկրորդային հումքի արտադրություն եւ հողային ռեսուրսների խնայողություն։ Ու նաև քաղաքաշինական նորմեր, որի մասին մի քիչ առաջ ասացի, թե ինչ վատ վիճակում է հիմա մանավանդ Երևանում, կանաչ գոտիների պարտադիր առկայությունը քաղաքաշինության մեջ ոչ թե էսթետիկայի, այլ միկրոկլիմայի կառավարման և քաղաքական էներգախնայողության գործիք է։ Մեր մոտեցումը հիմնված է պետական շահի վրա։ Մենք առաջարկում ենք անցում կատարել ռեսուրսների մսխման մոդելից դեպի կայուն եւ հաշվարկված զարգացման։ Մաքուր բնությունը եւ առողջ հասարակությունը մեր երկրի մրցակցային առավելություններն են համաշխարհային շուկայում, եւ մենք պարտավոր ենք դրանք պաշտպանել օրենքի ողջ խստությամբ։ Շնորհակալություն։